Բարև ձեզ հարգելի ռադիոլսողներ, եթերում ֆինանսական շաբաթն է, ես Բորիս Վերդյանն եմ և կպատմեմ ձեզ անցած շաբաթվա ֆինանսական շուկաների անցուդարձը։ Անցած շաբաթը իհարկե շատ ակտիվ էր, շաբաթվա առաջին երկու աշխատանքային օրերին աշխուժությունը ֆինանսական շուկաներում դեռ ցածր էր։ Ներդրողները սպասում էին ԱՄՆ-ի ընտրությունների արդյունքներին, ինչի պատճառով էլ խուսափում էին նոր գործակներից։ Այնուամենայնիվ ներդրողների տրամադրությունները դրական էին։ Փորձագետների մեծամասնությունը սպասում էր Հիլարի Քլինթոնի հաղթանակի։ Մինչև ընտրությունները հանգստյան օրերին, հետախուզությունների Դաշնային բյուրոն հայտարարեց, որ Քլինթոնը պատասխանատվություն չի կրի անձնական փոստի օգտագործման համար, երբ նա դեռ ԱՄՆ-ի պետքարտուղարությունում էր աշխատում։ Սակայն ընտրությունների արդյունքները անակնկալի բերեցին շուկան։ Նախնական տվյալների հրապարակմամբ Թրամփը հաղթում էր։ ԿՎ-ների հաշվարկի ժամանակ իրավիճակը մի քանի անգամ փոխվեց, սակայն նահանգների մեծամասնության քվեարկությունից հետո պարզ դարձավ, որ Քլինթոնը հաղթանակի շանսեր չունի, և ԱՄՆ-ի 45-րդ նախագահ դարձավ Դոնալդ Թրամփը։ Այդ նորությունը խառնաշփոթ առաջացրեց շուկայում։ Թրամփը նոր մարդ է քաղաքականությունում և նախընտրական քարոզարշավի ժամանակ անսպասելի մարդու և պոպուլիստի համբավ ձեռք բերեց։ Թե նա ինչպիսի նախագահ կլինի, պատկերացումներ դեռ չկան, և հենց այդ անորոշությունը ֆոնդային շուկայում առաջացրեց վաճառքներ, որոնք մի քանի ժամվա ընթացքում նվազեցին 5-6%-ով։ Միևնույն ժամանակ եվրոյի և ոսկու գնանշումները սկսեցին աճել։ Եվրոն աճեց գրեթե մինչև 1.13-ը, իսկ ոսկու գինը նվազեց մինչև $1,337 մեկ ունցիայի համար, սակայն հետագայում տրամադրությունները շուկայում սկսեցին փոխվել։ Ներդրողները վերագնահատեցին ԱՄՆ-ի քաղաքական դաշտի փոփոխությունը։ Նախընտրական քարոզարշավի ժամանակ Թրամփը մեկ անգամ չէ, որ քննադատել էր ամերիկյան շուկայի կառավարչին իր կողմից տարվող մոնետար քաղաքականության համար։ Թրամփի կարծիքով առզրկված փողի ժամանակաշրջանը հարված հասցրեց ԱՄՆ-ի տնտեսությանը և ֆոնդային շուկայում առաջացրեց փոչիկներ։ Նրա կարծիքով տվյալ պահին դրամավորական քաղաքականության խստացումը կարող է աղետաբեր լինել երկրի համար։ Նրա խոսքերի համաձայն ԱՄՆ-ի պետական պարտքը այնքան մեծ է, որ տոկոսադրույքի բարձրացումը պարտքի սպասարկումը կդարձնի անհնարին։ Բացառված չէ, որ այդպիսի անորոշության ֆոնին ԴՊ-ն կարող է տեղափոխել մոնետար քաղաքականության խստացումը, կամ էլ 20 մնափակվի միանգամյա բարձրացմամբ։ Բացի այդ, Թրամփը դեմ է Dodd-Frank-ի օրենքին, որ ընդունվել էր 2010 թվականին ԱՄՆ-ի ֆինանսական համակարգի ռիսկերի նվազեցման նպատակով։ Այդ օրենքը սպեկուլյացիայի ժամանակ զգալիորեն նվազեցրել էր ինստիտուցիոնալ ներդրողների հնարավորությունները ֆինանսական շուկայում։ Այդ օրենքի վերացումը չափազանց շահավետ է խոշոր ֆինանսական կառույցների համար, այդ պատճառով էլ բանկային հատվածի բաժնետոմսերը սկսեցին աճել։ Նրանց հետ մեկտեղ թանկացան առողջապահության հատվածի բաժնետոմսերը։ Պատճառը այստեղ նույնպես կապված է Թրամփի նախընտրական խոստումների հետ, ով հայտարել էր, որ Օբամայի օրին ընդունված պարտադիր բժշկական ապահովագրական համակարգը պետք է վերացվի։ Այդ ծրագիրը չափազանց համակրելի չէ ԱՄՆ-ում, և շատերը ողջունում են դրա արգելումը։ Բանկային և առողջապահության հատվածների բաժնետոմսերի թանկացումը բերեց ընդհանուր ֆոնդային շուկայի աճի։ Մնացած ակտիվները հետևեցին ֆոնդային շուկային։ Ոսկու գինը նորից վերադարձավ $1,230 մակարդակին, իսկ եվրոինը 1.0850-ին։ Նավթի արձագանքը այդ նորություններին նման էր մնացած ակտիվներին, սակայն ի տարբերություն վերջինների սև ոսկու շարժումը ավելի թույլ էր։ Տատանման միջակայքը կազմեց 44.4-ից մինչև $47 մեկ բարելի համար։ Այս շաբաթ ուշադրության կենտրոնում։ Մենք կարծում ենք, որ այս շաբաթ դոլարի ամրապնդումը կդանդաղի։ ԱՄՆ-ի ընտրությունների արդյունքները կշարունակեն ազդեցություն թողնել շուկայի վրա։ ԱՄՆ-ի ապագա նախագահին պետք է թիմ ձևավորել։ Ակնհայտ է, որ նշանակալից պաշտոններին նոր մարդիկ կհայտնվեն, որոնք այլ կերպ են ձևավորելու երկրի տնտեսական և քաղաքական կյանքը։ Շուկան աստիճանաբար վերադառնում է սովորական ռեժիմի։ Այդ պատճառով էլ խորհուրդ ենք տալիս չանտեսել այս շաբաթվա մակրոտնտեսական վիճակագրությունը։ Գերմանիայի տնտեսական տրամադրությունների ինդեքսը սպասվում է դրական, իսկ ԱՄՆ-ի մանացավ վաճառքները կանխատեսվում են նվազմամբ։ Այդ նորությունները կարող են փոքրինչ պահպանել եվրոյի գինը։ Մնացած լրահոսը։ Եվրագոտու ՀՆ-ն 3-րդ եռամսյակի համար։ Եվրագոտու ԱՄՆ-ի և Մեծ Բրիտանիայի սպառողական գների ինդեքսը դժվար թե ազդեն շուկայի վրա, քանի որ դա երկրորդ գնահատականն է և ըստ էության տվյալները արդեն հայտնի են։ Եվրոպական արժույթը կարող է դեռ առզրկվել մինչև 1.07-ը։
Այնուամենայնիվ, խուճապային տրամադրությունների ոչ մի պատճառ չկա և բարձր ռիսկայինությամբ ակտիվների պահանջարկը կվերադառնա։ Դա թույլ կտա եվրոյին աճել մինչև 1.10 արժեք։ Դոլարի ամրապնդման դանդաղեցումը կարող է լավ անդրադառնալ նավթի գնանշումների վրա նույնպես։ Փոփոխման միջակայքը կարող է լինել 43.40, 47.50։ Այս ժամի համար այսքանը, ես Բորիս Ֆերդյանն եմ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։